Տենոր Մշակութային հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ եւ Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի աջակցությամբ Մայր, Աթոռ, Սուրբ, Էջմիածնի եւ Հայ բարեգործական ընդհանուր միության հովանուներ կողորձող Արաբկիրի Հայորդյաց տանը տեղի ունեցավ Լուսինե Զաքարյանի անվան առաջին հանրապետական մրցույթը։ 3 տարիքային խմբերի 8-ից 13, 14-ից 17 եւ 17-ից 35 տարեկան ավելի քան 20 մասնակիցներ ներկայացրեցին երկուական ստեղծագործություն։ Դի պարտադիր Լուսինե Զաքարյանի երկացանկից լինի մեկ ստեղծագործություն, Կոմիտաս, 20-ից 21-րդ դարերի կոմպոզիտորների ստեղծագործություն, մեծ արիա, ասերք, մեր կրտսեր սերունդը սովորի ավակ սերնդից ճիշտ կատարողականություն, սովորի ինչպես մոտենալ Կոմիտասին մեր մեծ, ինչպես կատարել օրինակ Աբրահամյան։ Կատարելու եմ Մարտինի Պլեզիր դամուղ Սիրո հրճվանք ստեղծագործությունը եւ Կոմիտասի Շողեր ջանը։ Նա շատ աշխարհարչակ երգչուհի է եղել, լսել եմ նրա ստեղծագործությունները եւ ինձ շատ է դուր գալի նա որպես արտիստ, երգչուհի։ Մոցարտ եմ կատարելու, Ռիդենտելա կալման եւ Կոմիտասի Չինարեսը։ Երբ որ լսեցի կոնկրետ Չինարեսը, զգացի, որ շատ հաճույքով է երգում ու ինքը չի կենտրոնանում հենց որ նոտաները ճիշտ երգի, այլ ինքը հաճույք է ստանում երգածից։ Ծնունդով ախալցխայից ռուսախոս երգչուհուն ոչինչ չխանգարեց գրաբարյան հայերեն սովորել եւ ողջ կյանքը նվիրել հայ հոգեվոր երգարվեստին։ Տասնյակ տարիներ երգչուհին եղել է Մայր տաճարի երգչախմբի մենակատարը։ Լուսինեի երգեցողությամբ պատարակն այլ երբ էր հնչում։ Շատերը պատարակին մասնակցում էին հենց Լուսինեի ձայնը լսելու համար։ Վազգեն առաջին վեհապարը, ում տնորինությամբ էլ երգչուհին ընդունվել ու երգում էր տաճարի երգչախմբում, մի անգամ ասել է. Երբ Լուսինեն երգում է Սուրբ Սուրբը, ամբողջ հրեշտակները բազմությամբ իջնում են Մայրաթոր ու փառաբանում Աստծուն իր այդ երգեցողության ու նրան ի վերուստ տրված շնորհի համար։ Անգամ խորհրդային Աստվածմերժության տարիներին համարցակ երգչուհին կարողացավ ոչ միայն նոր հնչեղություն հաղորդել հայ հոգևոր երգին, այլև այն դուրս հանել եկեղեցուց և հնչեցնել Հայաստանի և աշխարհի հեղինակավոր բեմերից։ Լուսինեի գաղտնիքը իր հոգևոր արժեքների եւ հավատքի մեջ էր, որովհետեւ նրա բոլոր ստեղծագործությունները, հատկապես ներսես շնորհալի, հատկապես Նարեկացի, Կոմիտաս, Եկմալյան, ես չգիտեմ, սրանք ամբողջ երկնային ինչ-որ հավատքի հետ կապված է, այ հենց այստեղ է իր գաղտնիքը, իր կատարյալ կատարումները եւ նվիրվածությունը մեր հոգեվոր արժեքներին, երաշտությանը։ Գրեթե Երևանում չկար եկեղեցի, որտեղ ինքը չմասնակցեր պատարակներին, այսինքն հոգեվոր երգը իր համար ապրում էր, իր կյանքն էր։ Այդ հնարավորությունը ինքը ուներ նաեւ, ասենք, գրավելու համաշխարհային բեմեր, այսինքն ընտրեց եկեղեցու բեմը։ Երկրորդ եւ երրորդ մրցանակային տեղերը միաժամանակ մի քանի մասնակիցներ կիսեցին։ Դժվար ընտրություն էր, մասնակիցների միջև մրցակցությունը շատ մեծ էր, ժյուրին խիստ, բայց օբյեկտիվ է աշխատել, ասում է Արնոլդ Քոչարյանը։ Մեր ազգի երգչական պոտենցիալը շատ հզոր է, այսօր կան երիտասարդներ, որոնք որ համալրում են երգչախմբերի, մեր եկեղեցական երգչախմբերի շարքերը եւ շատ գեղեցիկ կարողանում են ներկայացնել իրենց ձայնով, իրենց ոնց որ հավատքով ներկայացնեն հոգևոր երաժշտությունը։
Առաջին տեղը գրավեց Հովանես Կարապետյանը։ Կոնսերվատորիայի նախկին ուսանողը 24 տարեկան է։ Կրթությունը պատրաստվում է շարունակել Անգլիայում, ընդունվել է Լոնդոնի թագավորական ակադեմիա։ Ուսումն ավարտելուց հետո հայաստանյան բեմը չի լքի, հաղթանակն էլ սիրելիին է նվիրում։ Կյանքում եւ բեմում սերն է առաջ մղողը, ասում է երիտասարդ երգիչը։ Երբ որ իմացա մրցույթը լինում, լինելու է մրցույթը իմ նշանդրեքից ու ընտրյալի սցենդից 2 օր առաջ, ես մտածեցի, որ պետք է աշխատեմ շատ ու կարողանամ հաղթել ու հաղթանակս նվիրել ընտրյալիս, ու էդ էլ ինձ մեծ ուժ տվեց, որ կարողացա հաղթահարել։ Նամանավանդ երաժշտության մեջ սերը առաջնային է։ Մրցույթը նպատակ ունի բացահայտել երգարվեստի սկսնակ կատարողների, այդ կերպ նաև արժանին մատուցել հայ հոգևոր երգարվեստում անջնջելի հետք թողած երգչուհու Լուսինե Զաքարյանի հիշատակին։ Պետական աջակցության դեպքում մրցույթը նաև միջազգային ընդգրկում կստանա, ասում են կազմակերպիչները։ Սոնա Խաչատրյան, Տիգրան Մինասյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական Կյանք։